Ես Լիլի Դավթյանն եմ եւ հատուկ ձեզ համար ամեն շաբաթ կուղևորվեմ Հայաստանով մեկ ծանոթանալու բազմադարյան ավանդույթներ կրող եւ հին ժամանակների գաղտնիքները իրենց մեջ ներառող մասնագիտություններին։ Ես հույս ունեմ, որ մեր վարպետները ինձ հետ կկիսեն իրենց մասնագիտական գաղտնիքները։ Ահա այսպիսի ճանապարհ անցնելով մենք ուղևորվում ենք Գառնի գյուղ, որտեղ ապրում եւ աշխատում է մեր օրերի վարպետ Տիկին Սոնան։ Հայերի կյանքում հացի կարևորությունը հասկանալու համար կարելի է ընդհանրապես ուշադրություն դարձնել այն փաստին, որ հայերը սնունդ ընդունելուն ասում են հաց ուտել։ Լավաշը բացի սովորական հաց լինելուց հայերի կյանքում հանդիսանում է կարևոր կրոնատիսական եւ պաշտամունքային նշանակություն ունեցող մշակութային տարր։ Տիկին Սոնան շուրջ 10 տարի է, ինչ Գառնի գյուղի բնակիչներին ապահովում է անուշաբույր լավաշով։ Գառնիում դժվար թե գտնվի մեկը, ով չի համտեսել Տիկին Սոնայի թխած անուշաբույր լավաշը։ Դե ինչ Տիկին Սոնա, սկսենք մեր հաց թխելու պրոցեսը։ Փորձեմ տեսնեմ ինձանից ինչ կստացվի։ Ումից եմ փոխանցվել ձեզ հաց թխելու հմտությունները։ Տատիկիցս։ Տատիկից։ Քանի տարի է զբաղվում եք այս գործով։ 15 տարի։ Դարեր շարունակ հացն իր զորությամբ եղել է հայերի հավատարիմ ուղեկիցը։ Հայկական լեռնաշխարհում հաց թխել են դեռևս Քրիստոսից առաջ 3-ից 2-րդ հազարամյակներում։ Պեղումների ժամանակ հայտնաբերվել են անգամ 4-րդ եւ 3-րդ հազարամյակներին թվագրվող ցորենի եւ գարու հսկայական պաշարներ։ Ճիշտ եմ անում։ Հա, այս կողմն է։ Հաստ մնացել չէ, հա։ Քիչ բարա։ Ինչ չափի պետք է անենք։ Հետիկա։ Ես գիտեմ, որ մի րոպե նման գործողությունից բան ենք անում։ Ճիշտ եմ անում։ Ես չգիտեմ, լավ է։ Լավաշը հայկական բառ է, որն առաջացել է հենց այն պատրաստելու գործընթացից։ Խմորը գրտնակելուց հետո այն լավ քաշել եւ բացել են։ Այստեղից էլ առաջացել է լավ քաշած, լավ քաշ, իսկ հետո էլ արդեն լավաշ անվանումը։ Ինչքան ժամանակ է անհրաժեշտ լավաշ թխելու համար, վառում ենք թոնիրը որ ժամին եւ հերթականությամբ ժամը 7:30-ի, թխում ենք արդեն ժամը 10։ Ժամ ինքը պետք է վառվի թոնիրը, որ կարողանա թխել։ Դեռ հին ժամանակներից հաց թխելու արարողությունը կատարվում էր վաղ առավոտյան, իսկ կրակ թոնրում վառում էին դեռևս արևածագին։ Հնում լավաշը թխել են տոնից տոն եւ մեծ քանակությամբ։ Եթե մենք թխենք 30 լավաշ, դա ինչքան ժամանակ կբավարարի ձեր ընտանիքին։ Երևի 3 օր։ Հայ մարդու կենցաղում հաց թխելը թիմային գործընթաց էր։ Այն համարվում էր բացառապես կանանց զբաղմունք։ Մեր օրերում տեխնոլոգիաները զարգացել են ու կարծում եմ, որ թոնրով շատ քիչ են հիմա լավաշ թխում։ Հա, գյուղում էլ չկա տենց։ Լավաշի թխման արարողություն ուներ 7 խորհուրդ։ Լավաշ թխելիս ամեն մարդ ուներ իր գործը։ Ցորեն աղալը, ալյուր մաղելը, խմոր պատրաստելը, աղ լցնելը, գնդերի բաժանելը, թխելը եւ շարելը։
Լավաշ թխելու համար քանի հոգի է պետք։ Խմորը առանձին արվում, առանձին մարդկանց կողմից։ Ահա։ Մունդը իրանց կողմից հայելի արվում, խմորը արողի կողմից։ Թխելն էլ 3 հոգով։ Այս գործում միայն կանայք են, չէ՞։ Թոնի վառել, այսինքն եւս դուք եք անում միշտ։ Ռամարտի վառում են, մենք թխում ենք։ Հայերը ունեցել են նաև նորահարսի ուսերին լավաշ գցելու սովորություն, ինչի միջոցով ակնկալել են, որ հարսն այդ օջախի հացը կավելացնի։ Խմոշաղեմ, գունդանեմ, տապանեմ։ Հնում կար մի ավանդույթ, որ լավաշ թխելու ընթացքում հատուկ ազգային երգեր են երգում, մեր օրերում պահպանվել է նման բան։ Ինչ չի թվում, Չէ՞։ Հայերը հացահատիկը պահում էին տարբեր տեսակի ամբարներում, կարասներում և հատուկ հացահատիկի համար նախատեսված գետնափոր հորերում։ Գյուղացիները հացահատիկի բերքը հավաքելուց հետո չէին շտապում այն անմիջապես ալրաղած տանել։ Հնում առաջին բերքը միշտ տարվում էր եկեղեցի և այնտեղ օրհնվում։ Միայն դրանից հետո նոր գյուղացին կարող էր իր բերքը հավաքել և տանել ալրաղած, աղալ և հետագայում հաց թխել։ Գիտեմ, որ սկզբի թխած 7 լավաշը ոչ մեկին չեն տալիս, չէին ուտում սկզբի 7 լավաշը, 7 հատը որ լրանում էր, արդեն ոնց որ մատաղի նման տալիս էին ուրիշներին։ ասում են տաք հացը չի կարելի մերժել, կասեք դա ինչ ավանդույթ է։ Նույնուց եկած ավանդույթ է, խոնիրի ցանած հացը չի կարելի մերժել։ Պետք է ուտեն։ Ալուրը մի քիչ Շատ արեցի, ահա։ Ինձ թվում է ես հացը փչացնում եմ, փորձեմ մեկ այլ գործ անեմ, ինչ կասեք։ Ուզեք խփել։ Խփել ինձ մոտ ավելի լավ կստացվի, փորձեք։ Հայաստանը Ասիայի և Հարավային Կովկասի հնագույն երկրներից է, իր անտիկ պատմությամբ, մշակույթով և խոհանոցով։ Դեռ հնագույն ժամանակներից հայերը կարողանում էին հաց թխել։ Հայկական խոհանոցի հպարտություններից է մեր ավանդական և ազգային լավաշը։ Լավաշը հայկական նուրբ հացատեսակ է, որը ներկայացնում է մեր ազգային խոհանոցը և ծագում է հին Հայաստանից։ Ճիշտ եմ անում։ 2014 թվականի հուլիսին հայկական լավաշը ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում, որպես հայկական մշակույթի արտահայտություն։ Հիմա ամենաբարդ քուրը։ Լավաշն աշխարհի ամենաերկարաժամկետ պահվող հացն է։ Այն կարելի է պահել ավելի քան 1 տարի։ Հայկական խոհանոցում կան ազգային ուտեստներ, որոնք ուտում են միայն լավաշով։ Առանց լավաշի անհնար է վայելել ոչ պանրով բրդուճը, ոչ հայկական ավանդական խաշը և ոչ էլ անուշաբույր խորովածը։ Դե ինչ, շնորհակալ եմ շատ մեզ հյուրընկալելու համար, ինչպես նաև ձեր մասնագիտական գաղտնիքները մեզ հետ կիսելու համար, իսկ այս համեղ հացի համար շնորհակալ եմ, հաջողություն։ Հացը հայի համար հանապազօրյա կերակուր է, պատմություն, մշակույթ։ Ցորենը հնձում են, ալյուր սարքում, խմոր անում, իսկ կրակի մեջ դնելուց հետո այն վերակենդանանում է, կարծես երկուսն էլ արժանանում են նույն ճակատագրին։ Հացը կերակրում է մարդուն, իսկ Քրիստոս ճշմարիտ խոսքն է մարդկությանը։ Հայի հացը սկսվում է իր հող ու ջրից, խաչից ու աղոթքից։ Ինչպես ասում էր ազգագրագետ Լուսիկ Ագուլեցին, հացն հայերիս համար ընդունվում էր որպես աստվածություն, կապված Հիսուս Քրիստոսի հետ։ Ապուրը տագը խամիշնա,
Կակավակարին ծենկուդայարի կակավջան ծենձաձենը դանուշան ես պագնամագա տարտուրին յարի կակավջան բոբի գեմի կելի պուշա կակավակարին ծենկուդայարի կակավջան Severi sirnanuşa Es pagnamagan hasurim yarin kakavcan Kakavakarim cenguda yarin kakavcan Es pagnamagan Եղեք ձեր գործի վարպետը